Որ մարզից եք եկել։ Հաճախ եք պատարագների մասնակցում։ Իսկ Հովհաննավանքը ինչով էր պայմանավորված, որ ընտրել եք այս եկեղեցին։ Առաջին անգամ եք Հովհաննավանք գալիս։ Որ մարզից եք եկել։ Երևանից։ Ես Արտենիից եմ։ Դպրոցից նկատի ունեմ, աշխատակից է։ Այո, ես ուսուցիչ եմ այս պահին։ Մասիվից եմ եկել Երևանից։ Առաջին անգամ եք Հովհաննավանքում։ Չէ, սովորել եմ եկել։ Որտեղից եք եկել։ Երևանից։ Հաճախ եք պատարագների մասնակցում։ Իսկ ինչով է պայմանավորված, որ այս անգամ Հովհաննավանքն եք ընտրել։ Առաջին անգամ եք այստեղ։ Ես հիվանդ էի, դրա համար եկել եմ այստեղ։ Իսկ ինչով է պայմանավորված, որ հենց այս կիրակի եք եկել։ Կիրակի, որովհետև Տեր Արամը մեր բարեկամն է, դրա համար եկել եմ ես։ Որտեղից եք եկել։ Աշտարակից։ Ում հետ եք եկել, ինչպես եք եկել։ Ինչպես եք եկել։ Գազելով։ Այս օրերը նմանացնում եմ Հիսուս Քրիստոսի ժամանակներին։ Այո, շատ նմանացրեցի ես։ Զգացի, ապրեցի։ Եկանք Աշտարակ, հետո տաքսիով այն ճանապարհին կանգնեցինք ու ոտով եկանք ստեղ։ Երևի մի 2 կիլոմետր։ Հաճախ եք պատարագների մասնակցում։ Չէ։ Առաջին անգամն է։ Այո։ Իսկ ինչով է պայմանավորված, որ առաջին անգամ հենց ընտրել եք այս եկեղեցին։ Ինչով։ Նիկոլ Փաշինյանի կոչով եք եկել։ Թումասյանի կոչով։ Ո՞վ է Թումասյանը։ Ոնց, Գեորգի Թումասյանը, բայց նայում եմ ուր ա, չկա Գեորգի Թումասյանը։ Պաշտոնյա է ինչ որ։ Հա, Վրաստանից քաղաքագետ։ Ասեն ժողովուրդ ջան, եկեք մենք կլինենք այստեղ, բոլորս միասին, հանուն գաղափարի։